Աստված հավատարիմ է։ Դեյվիդ Վիլկերսոն, օր հունվարի 8։ Աստված հավանում է քեզ։ Սուրբ Հոգին Դավթին հայտնություն տվեց, որը բոլոր ազատագրումների բանալին է։ Դավիթը կարող էր ասել. Աստված ինձ ազատեց բոլոր թշնամիներիցս ու բոլոր նեղություններիցս, որովհետև ես թանկ եմ նրա համար։ Իմ Աստված հավանեց ինձ, և ինձ հանեց լայնարձակ տեղ, և ինձ փրկեց, որովհետև հավանեց ինձ։ Սաղմոս 18-րդ գլուխ 19-րդ խոսք։ Ունեք արդյոք ազատագրման կարիք գայթակղությունից կամ փորձությունից, ձեզ համար չափազանց ծանր խնդրից, ապա ձեր հաղթանակի բանալին այս խոսքում է. Աստված հավանում է ձեզ, որովհետև դուք թանկ եք նրա համար։ Այս մտքերը կարելի է գտնել տարբեր սաղմոսներում։ Տերը հավանում է Իրանից վախեցողներին, որ իր ողորմությանն են հուսացած։ 147-րդ գլուխ 11-րդ խոսք։ Որովհետև Տերը հավանում է իր ժողովրդին։ 149-րդ գլուխ 4-րդ խոսք։ Ես կարող եմ կարճ խոսքով ասել ձեզ Աստծո հավանության մասին ձեր հանդեպ։ Դուք թանկ եք Տիրոջ համար։ Դուք կարող եք մտածել դա հաճելի է, բայց ոչ, դա պարզապես հաճելի միտք չէ։ Այս ճշմարտությունը շատ ավելին է, քան պարզապես հաճելի միտք։ Այն ձեր հոգում մոլեգնող յուրաքանչյուր պայքարից ձեր ազատագրման բանալին է և Աստծո խոստացած հանգստի մեջ մտնելու գաղտնիքը։ Եսային հայտնություն ստացավ Աստծո մեզ համար ունեցած մեծ հավանության մասին։ Նա մարգարեացավ. «Մի վախեցիր, դու իմն ես, երբ անցնես կրակի միջով, չես այրվի»։ Եսայի 43-րդ գլուխ 1-2 խոսքեր։ Եսայան խոսում էր այն մասին, թե ինչի միջով էին մարդիկ անցնում հոգևոր և հոգեբանական առումով։ Իսրայելը այդ ժամանակ գերության մեջ էր, և Աստված նրանց ուղարկեց կոտրված սրտով մի մարգարե։ Այդ մարգարեն նրանց ասաց. Աստված ուզում է, որ դուք իմանաք, որ դուք իր ժողովուրդն եք։ Այս պահին դուք կարող եք ձեզ ճնշված զգալ փորձությունների ծանրությունից, որոնք սպառնում են ձեզ ընկղմել։ Աստված միշտ չէ, որ կանխում է դրանք, բայց նա խոստանում է հետևյալը. Ես քեզ հետ կլինեմ այդ ամենի մեջ։ Այս փորձությունը կամ հանգամանքը չի կործանի քեզ, այն կուլ չի տա քեզ։ Ես հավանում եմ քեզ զավակս, այնպես որ առաջ քայլիր, դու դուրս կգաս մյուս կողմից, ես էլ քո կողքին։